դու էիր Անահիտին կանչել, թե ինքն էր եկել։ Համելի հարց եմ տալիս, ինչի համար էիք հանդիպել։ Ֆրամ, դու ինձ հետևում ես։ Այսինքն ինչ եմ ասում, դու Անահիտի հետևից ես եկել։ Ես քեզ պարզ հարց եմ տվել, դու էիր կանչել Անահիտին, թե ինքն էր եկել։ Համելի դու էիր ասել, որ գա։ Ինչ ունեք քննարկելու իրար հետ։ Հա, ես եմ ասել, մենք իմ նախաձեռնությամբ ենք հանդիպել։ Ես ուզում էի, որ ամեն ինչ իմանա։ Իսկ ինչ պետք է իմանա, ինչի մասին է խոսքը գնում։ Որ իր համարը ես եմ սև ցուցակը գցել, որ չկարողանաք խոսել իրար հետ, որ ես եմ աբուլին օգնել, որ արել եմ ամեն ինչ, որ միասին չլինեք, ու վերջապես ուզում եմ հասկանա, որ քո կողքին լինելով ինքը քեզ ա վնասում։ Վրամ, ես ուզում եմ հասկանա, որ դուք երջանիկ չեք լինելու երբեք, չեն թողնելու, որ երջանիկ լինեք, որովհետև ձեր սերը անպաշտպան ա, դուք չեք կարողանալու պաշտպանել այդ վրան։ Ու վերջապես, ուզում եմ, որ իմ սերը չընդունի որպես կամակորություն, կամ չմտածի, որ քո կողքին լինելու ցանկությունը այդ ուղակի վրեժ էր, ու որ գուցե ես քեզ ավելի եմ սիրում, քան ինքը։ Ու հիմա էլ քեզ եմ խնդրում, վրան, հեռու մնա Անահիտից, բաց թող իրան, միշտ հիշի, որ քո կյանքը մենակ քոնը չի, ու պետք չի այդ սիրո համար քո կյանքը կորցնել, այն կյանքը, որը Անահիտից բացի բոլորի համար թանկ ա։ Հենց դրա համար էի կանչել։ Հա, հնարավոր է ինքը շատ բաներ արդեն գիտեր, բայց ես ուզում էի նորից ասել, ուզում էի գոնե մի անգամ իր էգոիզմը մի կողմ թողնի ու հեռու մնա քեզնից։ Հա, հնարավոր է հիմա ասես, որ էդ իմ գործը չի, ու ինչքան էլ ասես, ես չեմ նեղանա։ Հետո գոնե ինքս ինձ չեմ մեղադրի, որ քեզ չեմ ասել։ Հարցեր չունես։ Ես արդեն վախենում եմ հարցերի պատասխաններից։ Ես այսօր մայիսին տուն չեմ գնացել։ Առաջ ընթացած, հա՞, կարող ես ուրախանալ։ Հա, պարզա չես հավատում։ Դու շատ լավ գիտես ինչ եմ ուզում, որ անես, ու որ դեպքում ես ինձ լավ կսկսեմ։ Ես երկրի չեմ գնալու, այդ մեկը մառոցի։ Աբու։ Մամ, ես բարձրանում եմ վերև Հայաստանում, ուզում եմ մենակ մնալ։ Հա, ինձ ասել էր, որ կարևոր բանն ես ասելու, բայց տուն գալուց արդեն հասկացա, որ ոչ մի բան չկա, պարզապես կանչում էր։ Իսկ հիմա ես բարձրանում եմ վերև քնելու, եթե դեմ չես։ Նանա։ Ես Անահիտին խնդրեցի, որ հեռու մնա քեզնից, ու իմ համար լրիվ մեկ ա ինքը ինչ ա մտածում իմ մասին։ Հնարավոր ա մտածում ա ինքնասիրություն չունեմ, հա, հնարավոր ա դու էլ ես հիմա այդ մտածում, չէ՞։ Ես տենց չեմ մտածում։ Բայց ես հիմա
ու միշտ էլ մենակ քո մասին եմ մտածել։ Ես ամեն ինչ արել եմ, որ օգնեմ քեզ վրան։ Գիտեմ։ Չէ։ Դու ոչ մի բան էլ չգիտես, որովհետև դու երբեք էլ ինձ չես հասկացել։ Քեզ միշտ սիրել են, դու էլ ես սիրել։ Դու չես հասկանա ինչ նշանակում սիրել մեկին կյանքիցդ շատ, բայց դրա փոխարեն ոչ մի բան չստանալ։ Այդ նման է ինքդ քեզ սպանելուն։ Գիտակցաբար ամեն օր ավելի շատ սիրելով ինքդ քեզ ավելի ցավացնել։ Ամելի, դու իմ կողքին մնալով հաստատ երջանիկ չէր լինելու։ Հա, դու ճիշտ ես, ճիշտ ես, բայց ես ամեն ինչ անելու եմ, որ դու երջանիկ լինես։ Քանի դեռ Անահիտը կողքի տա, Աբուլը քեզ հանգիստ չի թողնի։ Իսկ ինչի է քեզ թվում, որ ես Աբուլից պիտի վախենամ։ Ես եմ վախենում։ Աբուլը քեզ կսպանի վրան։ Հա, Անահիտի համար, Անահիտի պատճառով կսպանի քեզ, որովհետև այն ինչ ինքը զգում է, այդ սեր չի, այդ վրեժը։ Ախր գոնե Անահիտը ինքը իր մեջ հասկանար ինչ ա ուզում, ինչ ա զգում։ Մեկ կողքի տա, մեկ հեռու ա քեզնից, մեկ բարեկամը տա, մեկ թշնամի ա քեզ դառնում, բայց միշտ կա քո կյանքում, միշտ ներկա ա։ Դուք ոչ մեկդ չգիտեք Աբուլը ինչի է ընդունակ։ Հիշի Լիլիի պատմությունը։ Ես միշտ էլ վստահ եմ եղել, որ ինքն ա սպանել Լիլիին, միշտ վրան։ Վստահ եմ։ Խնդրում եմ քեզ, հեռու մնա Աբուլից։ Շատ եմ խնդրում։ Ամելի, Աբուլից հեռու մնալու կամ իրանից վախենալու որևէ խնդիր չկա։ Ես ինձ վատ եմ զգում, որ դու սենց տառապում ես։ Պետք չի, որ դու ինքդ քո վրա անիմաստ պատասխանատվություն վերցնես։ Հա, եղել են դեպքեր, որ ես շատ կոպիտ եմ եղել քեզ հետ, նեղացրել եմ քեզ։ Չգիտեմ գաղավատաս թե չէ, բայց դու դեռ շարունակում ես մնալ այն միակ մարդու, ում ես հավատում ու վստահում եմ, անկեղծ։ Դու անընդհատ խնդրում ես, որ ես հեռու մնամ Անահիտից, Աբուլից, բայց հիմա ես պետք է քեզ խնդրեմ, որ դու հեռու մնաս մեզանից։ Ինձնից, Անահիտից, Աբուլից, բոլորիցս հեռու մնա։ Խնդրում եմ քեզ։ Ես չեմ ուզում, որ նորից իմ պատճառով դու անիմաստ փչացնես քո կյանքը։ Նորից եմ կրկնում, եթե ուզում ես, որ ես ավելի հանգիստ լինեմ, հեռու մնա մեզանից։ Իսկ ինչ վերաբերում Անահիտին, ինքը իմ կյանքում էլ չկա ու չի է լինելու, ոչ հիմա, ոչ էլ հետո, ամեն ինչ վերջացել։ Եթե մեզ չխանգարեր վրան։ Այ, դա առաջարկում եմ չքննարկենք։ Պատասխանի էլի վրամ։ Ամիրո, վրամ, ինչի չես պատասխանում զանգերիս։ Մի քիչ խառնեի, կներես, հետո կպատմեմ։ Դու խոսեցիր Վարոյի հետ։ Հա, վրամ, մենք արդեն գալիս ենք։ Ուզում էի քեզ խնդրել, որ բաժամունքի մոտ դիմավորես Անահիտը, ուղղակի մենակ է, ես պիտի գնամ, խոսելու բան ունեմ։ Լավ, ես արդեն գնում եմ ընդեղ մի անգամից, երևի ձեզ ինձ ավելի շուտ կհասնեմ, մուտքի մոտ կսպասեմ։ Ուրեմն, վրամը այնտեղ կդիմավորի ու ինչ որ պետք է կասի, լավ։
ճիշտ չես հասկացել։ Բայց ինչպես էլ հասկացած լինես, մեկ է, ես իմը պնդելու եմ։ Մի օր կհասկանաս, քեզ ինչ էի ասում։ Շնորհակալ եմ քեզ, Միրո։ Դե լավ։ Դե գիտեմ, որ այդ բառը չես սիրում, բայց ես ուզում եմ գնամ մի հատ Անահիտին տեսնեմ, խոսեմ հետը։ Գնա, գնա։ Քանի այդ լակոտը չի եկել մենակատանը։ Եթե Անահիտը չուզի, այդ լակոտը չի գա։ Չնայած իմ գործը չի ընդհանրապես։ Ոչ էլ ժամանակն է, Վրա։ Լավ, ես գնամ ինձ են սպասում վերևում, լավ։ Ես ուղղակի ուզում եմ, որ Աբոլը մոռանա Անահիտի մասին ու վերջապես նոր կյանք սկսի։ Իսկ էդ հնարավոր է միայն այն դեպքում, երբ դու Անահիտը չզանգահարեք իրեն ու ինքները ձեզ հեռու պահեք իրենից։ Իսկ դու Աբոլին հարցրել ես ինքը ինչ ասկում։ Ես նրան չեմ ստիպում։ Չեմ համոզում, որ գա մեր կողքին լինի։ Դա իր ընտրությունն է։ Աբոլը ցավից ու վրեժից բացի ուրիշ ոչինչ չի զգում։ Ինչ ես ուզում ասել։ Ես չեմ կարող ավելի պարզ խոսել։ Բայց այն ինչ ուզում էի ասել, ասացի։ Ես էլ եմ նույնը զգում, բայց կարողանում եմ կառավարել ինձ, դեռ կարողանում եմ։ Հեռու մնացեք Աբոլից, հեռու մնացեք մեզանից։ Ստորագրեք։ Ինչո՞ւ։ Ես արդեն ստորագրել եմ։ Սա ուրիշ փաստաթուղթ է։ Այս փաստաթուղթը վկայում է, որ դուք ներկայացել եք հարցաքննությանը։ Ըստ մեզ հասած տվյալների, դուք աշխատում եք լճի տարածքում որպես պահակ։ Քանի տարի եք աշխատում։ Դե, այնքան երկար եմ աշխատում, որ չեմ էլ հիշում։ Բայց այդ ինչ կարևոր է։ Սպանության հետ ինչ կապ ունի։ Եթե հարցնում եմ, ուրեմն կարևոր է։ Դժվար հարցեր չեն։ Պատասխանեք, անցնենք առաջ։ Պաստորեն, սպանության օրը դուք աշխատանքի եք եղել, դեպքի վայրում եք եղել։ Հա, առավոտյան հենց որ լույսը բացվում է, ես սովորաբար գնում եմ տուն, մի քիչ հանգստանում եմ, հետո նորից վերադառնում եմ աշխատանքիս։ Հետո դե մի քիչ ավելի երկար աշխատեցի, որովհետև պիտի հասցնեի հաջորդ օրը Մոսկվայի մեկնելու դրա համար։ Կպատմեք, երբ նկատեցիք տուժողին և գլխավոր կասկածյալին։ Ինչ էին անում, ինչով էին զբաղված։ Վիճում էին, հանգիստ էին, նրանց հարաբերություններում ինչ-որ տարօրինակ բան նկատել եք։ Հանգիստ էին, եկան նստեցին լճի մոտ, դե ես պատասխանատու եմ այդ տարածքի համար, շատ ուշադիր եմ։ Շարունակեք։ Եկան նստեցին
Խմեցին, սովորաբար ես մոտենում եմ մարդկանց, զգուշացնում եմ, որ չկեղտոտեն, չաղմկեն, բայց տեսա, որ նորմալ մարդիկ են, հասուն մարդիկ են, դե ինչ մոտենայի, ինչ ասեի, ես ճիշտ ասած այդ խմողներին ու հարբեցողներին հեռվից եմ ճանաչում. Այստեղ սուրճ չկար, խմել ես? Բան ասեցիր, մամ. Ասում եմ, ինձ համար սուրճ է եփել, բաժակով սեղանին էր դրված. Չէ, ես հաստատ չեմ խմել, ու երբ որ իջա ներքև, այստեղ ոչ մի սուրճ էլ չկար. Իսկ ես հիշում եմ. Եփեցի սուրճը, լցրեցի բաժակի մեջ, չհասցրեցի խմել, որովհետև հեռախոսը զանգեց, գնացի սենյակ ու հիմա չկա։ Մամ, իսկ դու չես ուզում գոնե մի անգամ հոգեբանի մոտ գնաս։ Այսինքն… Դե դու քեզ վատ ես զգում ու առավոտյանը լավ չէիր։ Ինչ ես խոսում։ Սկսել ես ինչ-որ բաներ հորինել, մամ դու մասնագետի կարիք ունես։ Լսի, ես խելագար չեմ։ Մամ ջան, ես չեմ ասում, որ դու խելագար ես։ Հա, դու ուզում ես ինձ խելագարացնել, ճիշտ եմ։ Մամ, մամ ջան, ես ոնց կարամ նման բան անեմ։ Ցավը տանեմ, ախր դու իմ մերն ես, դու ինչ էլ անես, ինչ էլ ասես, մեկա ես քեզ կներեմ, ոնց դու ես ինձներում, չէ? Լսի, բայց ես հաստատ հիշում եմ։ Մամ, կուզես ես քեզ տանեմ։ Ո՞ւր։ Բժշկի մոտ։ Ես հաստատ եմ հիշում։ Մամ, լուրջ, ուզում ես, ես ինքս սուրճը դնեմ։ Չեմ ուզում։ Ես հիմա ոչինչ չեմ ուզում, ոչ մի սուրճ էլ չեմ ուզում։ Մամ, հարցը այստեղ սուրճը չի, հարցը այն է, որ դու քեզ վատ ես զգում։ Քո կարծիքով հանուն քո արդարության ես թույլ կտամ, որ ինձ կործանես։ Չէ, մամ ջան։ Արդեն պատրաստում էի տուն գնալ, տենց ձայներ լսեցի, երկու հոգի կռվում էին։ Վիճում էին։ Ես սկզբից մտածեցի, երկու ընկեր են խմել, են կռվում են, բայց… Մոտեցար։ Չէ, վախեցա։ Ինչից վախեցար։ Հերբից տեսա, որ զենք են պահել մարդուն։ Այդ մասին դու ոչ մի բան չէիր ասել։ Հա, մոռացել էի։ Այսինքն դու հստակ տեսել ես պանուին։ Դե, լույսը այդենք չէր բացվել, բայց կարուսվասքով տեսել։ Իսկ ինչի ենց մի անգամից այդ պահին չզանգեցեք ոստիկանություն։ Մի հատ բան ֆիքսենք։ Տուժողի վրա զենք պահող են մարդներում հետ եկել էր ինքը։ Են մարդներում հետ խմում էի լճի ապին։
Չէ, քնած էր այդ մարդը։ Ով, ով էր քնած։ Դե, այդ սպանությունից մի քիչ հեռու լճի մոտ քնած էր։ Այսինքն ուրիշ մեկն էր։ Դուժողը վիճում էր ուրիշ մեկի հետ, ոչ նրա հետ, ում հետ եկել էր։ Ջահել էր, 25-27 տարեկան տղակրն էր։ Ես այլևս հարցեր չունեմ։ Ինձ թվում է, որ ժամանակն է, որ դու հարցեր տաս։ Չեմ ասել, որ առաջին զանգից մի անգամից պատասխանես, սենց որ երկար ձգում ես, ներվայնանում եմ։ Ինչ ես ուզում, ինչի համար ես զանգել։ Ինչ ասեցիր Անահիտին։ Ինչ կարևորը, ես արեցի այն, ինչ որ դու էիր ուզում որանեմ։ Հիմա ինչի ես ինձ զանգում։ Այն ինչ ուզում էի, ես ատա մնացել, հետևաբար այդ նշանակում է, որ խոստացածս էլ ուժի մեջ չի։ Աբուլ, ես ասել Անահիտին, անունս տվել ես, հա, հիմա առիթից օգտվել ես ու… Չէ, քո մասին ոչ մի բան չենք խոսել։ Չհավատացի։ Ես ստիպված էի հորինել։ Դրան էլ չհավատացի։ Ասացի, որ վրամից հեռու մնա, որ հանգիստ թողնի վրամին։ Հավատաց։ Ու հավատաց, որ դրա համար ես կանչել։ Չգիտեմ։ Ինչի համար դա ինձ բան արեցիր, դու ասել էիր, որ… Ես շմոտեցա Անահիտին, որովհետև մենակ չէր։ Այսինքն… Այսինքն ինձ պետքա, որ մենակ ինքը լինի ու հետքը կորի։ Ինչ ես խոսում, այսինքն հետքը կորի։ Դու ինձ հլը պետք ես։ Չէ, Աբուլ։ Ամելի, եթե հաջորդ անգամ էլ սենց ուշ պատասխանեցիր, հաստատ քո համար լավ չի լինելու։ Ալո, Աբուլ։ Հաստատ տեսել Ավրամին։ Անահիտ։ Ես ինչ ես անում, Աբուլ, ես ինչ ես անում։
Ան ո՞նց ես։ Ինչ ա եղել, բան ա եղել։ Մամ, դու էլ ես մտածում, որ ես չարիք եմ։ Ան ի՞նչ ես խոսում։ Ես սխալ ժամանակ եմ ծնվել։ Հետո մտել եմ ձեր ընտանիք։ Ան, ես ի՞նչ ես ասում։ Գիտես ինչ էի գնացել Միրոյի տուն։ Արդեն ասել ես, չեմ ուզում այդ մասին խոսեմ։ Եկել է շատ լավ, բարձացի վերև, հանգստացի, հետո կխոսենք։ Մամ, խնդրում եմ քեզ, եթե Աբուլը զանգի, չասես, որ տանն եմ, լավ։ Մամ, Ան, դու հիմա մի ձեռքով իմ ձեռքը պետքա բռնեիր, մյուսով Աբուլի, որովհետև ինքը միակ մարդն է, ով ինչ էլ որ եղավ, միևնույն է, մեր կողքին մնաց ու մեզ չդավաճանեց։ Մամա, չասես, որ տանն եմ։ Ասա, Աբուլ, Անահիտից լուր ունես։ Հա, տաննա։ Գալիս եմ։ Չէ, ասելա, որ քեզ չասեմ։ Էլեն, ես պետք է հնարավորություն ունենամ իր հետ խոսելու։ Հա, բայց հիմա չէ։ Այսօր աղջիկդ Վրամի հետ էր։ Հնարավոր չի։ Ես եմ տեսել, խափում եմ։ Բայց ինչ գործ ունի դրա հետ։ Դրա համար եմ ասում, որ պետքա գամ։ Էլեն տանից դուրս կգաս, մենք պետքա խոսենք, մենակ մնանք։ Ես չեմ ասի, որ դու տեղեկ ես, բայց պետքա խոսենք մենք։ Լավ, ես ամեն ինչի պատրաստ եմ, մենակ թե Անահիտը դրա հետ չլինի։ Էլեն, մենք երկուսս էլ նույն բանն ենք ուզում։ Արի։ Ալո։ Անահիտ, դու ինչի համար ինձ չես սպասել։ Ես ուզում եմ հեռու մնալ բոլորից։ Էլի։ Ես հիմա հասկանում եմ, որ… Ինչ ես հասկանում։ Մենք հեռու եղել ենք իրարից, հիմա ինչի հանկարծ տենց որոշեցիր։ Ես հասկանում եմ, որ քո կողքին լինելով ես նաև Վրամի կողքին եմ լինում։ Անահիտ ջան, բայց դու երեկ եկել էիր, որ Վրամի ու Ռազի կողքին լինեիր, որ ուղեր սխալներդ։ Ես ուղակի երեկ չհասցրի քեզ ասել, այդ այն ա նշանակում նաև, որ ես վաղուց սպասում էի քեզ։ Ես սխալ եմ արել, որ եկել եմ։ Չհասկացա, փաստորեն էդ էլ էր սխալ։ Փորձիր հասկանալ ինձ։ Չեմ կարող։ Քննարկես, եթե սպասումները չկարողացա արդարացնել։ Ալբերտն է պատճառը։ Չէ։ Բայց ինչի ա ինձ թվում, որ հենց ինքն ա պատճառը, ի՞նչ ա քեզ համոզել։ Ես Աբուլի հետ կապ չունեմ։ Դու երեք ինքդ դրանում համոզվեցիր ու խնդրում եմ, հանգիստ թողեք ինձ։ Մենք դեռ կխոսենք, Անահիտ։ Սպասի։ Thank you.
Դուք տեսել եք սպանության պահը։ Ես հետ գնացի, որ իրերս վերցնեմ, որ դուրս գամ։ Դուք պիտի ոստիկանություն զանգեիք, ինչի՞ չեք զանգել։ Ես ասացի, որ Մոսկվա եմ մեկնելու, արդեն տոմսերն էլ վերցրել էի, չգիտեի, որ զենքը կկրակի։ Հա։ Կրակոցի ձայն չեք լսել։ Չէ, չեմ լսել։ Ես որ արդեն դուրս էի գալիս, այդ ջայլը լճի տարածքից վազելով դուրս եկավ, մտածեցի, որ ինչ-որ մի բան այն չի, ինչ-որ մի վատ բան է եղել։ Հետ չեք գնացել։ Չէ։ Եթե ես հիմա ձեզ նկարցույց տամ, դուք կճանաչեք մարդասպանին։ Ուրեմն ի՞նչ ես խոսում, ի՞նչ նկարի մասին է խոսքը։ Ես հիմա խնդրում եմ ձեզ, որ դուք փորձեք դեմքը հիշել, լավ։ Դուք իրան եք տեսել այդ օրը։ Ինքն է սպանել այդ մարդուն։ Ես ասացի, որ արդեն դեպքը չեմ տեսել, չեմ հիշում։ Խնդրում եմ ձեզ, հիմա կենտրոնացեք ու փորձեք հիշել, զենքը իրա ձեռքն է եղել այդ օրը։ Ես ասացի արդեն, լույսը դեռ չէր բացվել, չեմ տեսել, հստակ չեմ հիշում։ Տեսեք, եթե ասում եք, որ զենքը տեսել եք, ուրեմն դեմքն էլ տեսած պիտի լինեք։ Հիմա դուք մի վախեցեք, եթե ճիշտը պատմեք, ձեզ որևէ մեկը որևէ բանում չի մեղադրելու։ Խնդրում եմ ձեզ, ուշադիր նայեք, դուք իրան եք տեսել։ Ես արդեն ասեցի, ես ինչ որ տեսել եմ, ինչ որ լսել եմ, արդեն պատմել եմ, ես ուրիշ բան չեմ հիշում։ Լսեք, վերջին անգամ եմ հարցնում, դուք իրան եք տեսել։